35 տարվա աշխատանքային ստաժով Անահիտ Կոմիտասյանը 7 օր է աշխատանքից հեռացվել է։ Ազատման հրամանում նշված է, որ թիվ 79 նման կապարտեզի դաստիարակն աշխատանքից ազատվում է ներքին կարգապահական կանոնները խախտելու եւ աշխատանքային պարտականությունները ոչ պատշաճ կատարելու համար։ Անահիտ Կոմիտասյանը պնդում է, հեռացման որևէ հիմք նորանշանակ տնօրենի պաշտոնակատարը չի ունեցել։ Կարգապահական կանոն ինքը չի խախտել, պարտականություններն էլ պատշաճ է կատարել, ազատումն այլ պատճառ ունի։ Ինքը հենց եկավ, արդեն սկսվեց աշխատանքից ազատումը, այնտեղ տնտեսվար, բուժքույր, ասենք պայմաններ էր ստեղծում, բոլորը իրենց դիմումի համաձայն են գնացել, պահակները, խոհարարը, բոլորը իրենց դիմումի համաձայն են գնացել։ Տնօրենի ժամանակավոր պաշտոնակատարը նշանակվել է նախորդ տարվա 6-ին դեկտեմբերին։ Երիտասարդ 24-ամյա տնօրենուհին, ով ընդամենը 5 տարվա աշխատանքային ստաժ ունի, որից 2-ն էլ համատեղել է ուսման հետ, որոշել է, որ առանց նույնիսկ 1 նկատողության 31 տարի աշխատած դաստիարակն իր պարտականությունները ոչ պատշաճ է կատարում, եւ առանց նկատողության կամ խիստ նկատողության նրան պետք է շուտ ապույտ հեռացնել աշխատանքից։ Անահիտ Կոմիտասյանը ասում է, տնօրենի պաշտոնակատարն իրեն հեռացրել է դրամահավաքության համար, միջդեռ պնդում է, երբեք նույնիսկ 1 դրամ որևէ ծնողից չի վերցրել։ Մեկը գոնե կասի, չէ՞, որ ընկերանայիտը դրամահավաքություն էր անում ժամանակ առ ժամանակ։ Թողան ասեն, ոչոք չի ասի, որտեղ նման բան չի եղել։ Դրամահավաքության մասին լուրը նորանշանակ տնօրենի պաշտոնակատարին փոխանցել են նորանշանակ ռուսերենի մասնագետը։ Տիկին Անահիտի խոսքով նա է տեսել, թե ինչպես ծնողներից մեկն իրեն գումար է տալիս եւ խնդրում, որ փոխանցի ծնող կոմիտեին, օգնի մանկապարտեզին ֆոնդի համար։ Ինքը գնաց տնօրենի տեղյակ պահեց, տնօրենի ինձ կանչեց, հա ինչ ես այդպեսի բան արել, ես բացատրեցի, սենց ա եղել, բացատրագիր գրի, գրեցի։ Բացատրագրում ընկեր Անահիտը գրել է, որ դրամ չի հավաքել, պարզապես ծնողներից մեկի խնդրանքն է կատարել, մյուսին գումար փոխանցել։ Ի դեպ, դա հաստատել են նաև ծնողները, նրանք ընկեր Անահիտի ազատումը սվիններով են ընդունել, բողոքի ակցիա կազմակերպել, բայց ոչինչ չի օգնել։ Ինքը դուրս եկավ մանկապարտեզից, ահագին հետո հետ եկավ, ինքը գնաց իր սկիսուրի մոտ, որ իր խորհրդատունա, էլի տնօրենա մեր Մալացիա Սեբաստիայում, ու եկավ, ինձ նորից կանչեց, բանայ, դու ազատված ես աշխատանքից, սա հոդված է, դրամահավաքություն է։ Դրամահավաքություն որպես այդպեսին չի եղել, խմբի ծնողները որոշել են մասնակցել օգնի մանկապարտեզի ծրագրին կամավոր սկզբունքներով, հավաքագրելով որոշակի գումար։ Այդ գումարը հավաքվել է ծնող կոմիտեի նախագահի մոտ, որտիսի նա հետո փոխանցի հաշվի համարին, բայց եղել են ծնողներ, ովքեր չեն տեսել տվյալ պահին ծնող կոմիտեի նախագահին, խնդրել են դաստիարակին, ասել են փոխանցեք նախագահին, սա որակվել է դրամահավաքություն, ոչ մի դրամահավաքությունը չի եղել։ Լիլիթ Վարդանյանը, տնօրենի երիտասարդ պաշտոնակատարը, ընկեր Անահիտին առաջարկել է իր կամքով ազատման դիմում գրի, հեռանա, Անահիտը մերժել է։ Բա չեք ուզում դիմում գրեք, ես ձեր համար եմ ասում, ասեցի ոչ, չեմ գրելու, լավ, ձերն է ընտրությունը, հետո մի քանի օր հետո նորից զանգեց, չեք ուզում դիմում գրեք։ Մի քանի անգամ նույն առաջարկը կրկնելուց հետո մայիսի 16-ին Անահիտ Կոմիտասյանին ազատման հրամանն են տվել։ 31 տարվա դաստիարակը վստահ է, միակ պատճառը 5 կադրերից ազատվելն է։ Ինք ուզում է բոլոր 5 աշխատողներից ազատվի, ինք արդեն բերել է դաստիարակներ, ա բերել երիտասարդ, որոնք երևի կրթություններ չունեն մասնագիտական, ու բերում է իր ծանոթ բարեկամներին, մեկը քերին, մեկը իրանց կիսուրի հարևանն է, մեկը չգիտեմ ով է, բոլոր իր ծանոթներն են, անծանոթ մարդ դեռ չի ընդունվել աշխատանքի։ Ընդամենը 5 ամսում 20 հոգանոց աշխատակազմի ուղիղ կեսը, 10-ը փոխվել են, 9 հոգին աշխատանքից հեռացել են սեփական դիմումի համաձայն, միայն Անահիտ Կոմիտասյանն է հեռացվել։ Ի դեպ, իր կամքով հեռացած աշխատողներից մեկը, ով չցանկացավ տեսախցիկի առջև խոսել, ասաց, որ ամենևին էլ իր կամքով չի հեռացել։ Նորանշանակ տնօրենի պաշտոնակատարը այնպիսի պայմաններ է ստեղծում, որ հները հերթով հեռանան։ Բա ես քո պատճառով նկատողություն եմ ստացել, բացատրագիր գրի, որ դու մեղավոր ես, լավ չես աշխատում, թերի ա։ Կոնկրետ ինչում էիք թերացել։ Դուրը կերտով ա իբր, ու ես բացատրում, ասեմ, եթե հիմա այս պատուհանի ներկերը թափված ա, դու կկարողանաք իդեալական մաքրություն ապահովել ու պահանջել։ Չէ, դու լավ չես աշխատում։ Դուք ձեր կամքով դիմում գրեցի։ Հա, ես գրեցի, որովհետև որ զգացի արդեն մնացածներին ոչ ա հանում, ես ուսուս դուրս եկա։ 15 րոպե հետո իմ հրամանը աշխատանքային գրքույկը պատրաստ էր։
Երիտասարդ պաշտոնակատարին ուղված մեղադրանքների պատասխանը լսելու համար եղանք մանկապարտեզում։ Լիլիթ Վարդանյանը տեղում չէր։ Աշխատակազմից փոխանցեցին, որ չգիտեն թե երբ կվերադառնա։ Ներկայացրեցինք մեր այցի նպատակն ու հեռախոսը համար թողեցինք, որ արձագանքի։ Ամբողջ օրվա ընթացքում բազմազբաղ պաշտոնակատարն այդպես էլ ժամանակ չգտավ մեզ զանգելու համար, իսկ մեր զանգերն անպատասխան մնացին։ Անահիտ Կոմիտասյանը հանձնվել չի պատրաստվում։ Դիմել է քաղաքապետին, մարդու իրավունքների պաշտպանին։ Ես թաղապետարան չեմ էլ դիմել, որովհետև այնտեղ իրա նշանածն աշխատում, մի խոսքով իրանք են։ Ասում է, պայքարելու է այնքան, մինչև իր ոտնահարված իրավունքներն ու բարի համբավը վերականգնվեն։ Եթե արդարություն կա, պետք է որ հասնեն։ Ազնիվ Կարապետյան, Նարեկ Եղիազարյան, Գառնիկ Նահապետյան, այսօր։